Արևցես, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմադյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը մագին ներկայացուցած է ձավալուն թղթաբանակ։ Վանդալիզմ հատրութի մեջ ադրբեջանցիներու գոմը։ Էրդողանի օրագարկին մեջ ասկային ուխտի կծած սահմաններն են։ Արցախեն դեղահանվածները փոխակիցից կդարած են և նամակ փոխանցած արդակին քորձերու նախարարին։ Արեմադյան Հայաստանի վաննահանքին մեջ հավիրված է հայ նկարիչ Արշիլ Գորգի հիշատակին կառուցված աղբյուրը։ Լալով զարդեր պատրաստող ժողովուրդ աշխարհին ներկայանալու համար չունինք նույնիսկ մեկ քիրք։ Համլետ Հովսեփյան։ Ես մակ ուղարկած եմ պայմանագրերու, համաձայնագրերու, բնիկ ժողովուրդներու և պետություններու միջև այլ կառուցողական պայմանավորվածություններու մասին 800 էջը փակացած թղթաբանակ, որտեղ ներառված են նաև խաղաղության համաձայնագրերն ու հաշտեցման նախաձեռնությունները և անոնց սահմանադրական ճանաչումը։ Կուզեմ տեղեկացնել, որ ես մագ ստացած եմ թղթաբանակի հաստատվելու մասին պատասխանը։ Անգախ ամեն ինչ է, Արեմադյան Հայաստանի և Բնիկ Հայասքի իրավունքներու պաշտպանության համար պայքարը կշարունակվի։ Արմենակ Աբրահամյան, Արեմադյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Ադրբեջանը հետևողականորեն կշարունակի Արցախի Հանրապետության բռնակրված տարածքներուն մեջ մշակութային ժառանգության և հայկական հետքերու ոչնչացման քաղաքականությունը։ Արցախի բռնակրված տարածքներուն մեջ 2020 թվականի վերջը Ադրբեջանի գոմե իրականացված մշակութային ցեղասպանության օրինակներուն ավելացած է Հադրութի շրջանի Վանքյոյի Սպիտակ Խաչի գեղեցին։ Սոցիալ գայթերու մեջ ադրբեջանական հատվածը տարածված տեսանյութերեն հստակ եղած է, որ ադրբեջանցիները Խաչը հանած են եկեղեցվոք Competent. Բացի այդ, տաճարը վերակառուցվելու բադրվագով, բացի Խաչեն, ադրբեջանական գոմը քանդած է նաև եկեղեցվո դանիքը։ 2021 թվականի նոյեմբերի սկիզբը Ադրբեջանի եկեղեցին ներկայացուցած է որպես ալբանաուդիական մշակույթի հուշարձան, որը ընդհանրապես կապ չունի իրականության հետ։ 1920 թվականի հունվարի 28-ին տեղի ունեցած փակ նստաշրջանին Օսմանյան խորհրդարանի պատգամավորներու գոմե գնդունվի ազգային ուխտը, որը հանրությանը կներկայացվի փետրվարի 17-ին։ 6 կետով փակացած փաստաթուղթը կհամարվի Քեմալական ազգայնամոլական շարժումի քաղաքական հռչակագիրը, որը սահմանած է Թուրքիային պատկանող տարածքներն ու սահմանները։ Այդ ծավալաբաշտական փաստաթուղթով Թուրքիայի սահմաններուն մեջ կներառվին Արեմդյան Թրագյան, Գիբրոսը, Էգեյան գղզիները, նախկին Մոսուլի և Հալեբի վիլայետները և այլն։ Ասկային ուղթի սահմաններուն վերապերող դարբեր կարդեսներուն մեջ Թուրքիո-գազմին ներառված են նաև Աջարյան և Նախիջևանը։ Հոտված ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Արցախեն դեղահանվածները փոխակիցից կդարած են կառավարության շենքի մոտ, որու ընթացքին լրակրողներու հետ զրույցի ժամանակ ներկայացուցած են որոշ հարցեր կապված իրենց կարգավիճակի հետ։ Ցույցի մասնակիցներեն մեկը իր փոխակը բարձրացայնած է. Հայաստանի Հանրապետությունը կշարունակե իր հանցավոր անդարբերությունը, կշարունակե չճանչնալ փախստականի կարգավիճակը։ Փախստականի կարգավիճակի հարցով հանդիպում տեղի ունեցած է Մագի Քրասենյագին մեջ, մարդիկ մեզի գդրուկ պատասխանեցին. Եթե ձեր կառավարությունը չի ճանչնար այդ կարգավիճակը, մենք ինչպես ճանչնանք։ Արցախեն դեղահանվածները քայլերթով շարժված են արդակին քորձերու նախարարության շենքի մոտ նամակ հանցնելու նախարար Արարատ Միրզոյանին փախստականի կարգավիճակ դրամատրելու վերապերյալ։ Արեմդյան Հայաստանի բանի մեծ ծնած հայտնի հայ նկարիչ Արշիլ Գորգի հիշատակին Արդամեդի մեջ գտնվող իր տան մոտ կառուցված հուշարձան աղբյուրը ավիրված է։ Աղբյուրը վերականգնված և քորձարկված էր 2015 թվականին։ Բնակիչներու շրջանին այն հայտնի է որպես Գորգի աղբյուր։ Աղբյուրի տարածքին տեղադրված է հայերեն, քրդերեն, անգլերեն և թուրքերեն լեզուներով գրված ցուցանակ։ Վնասված է այն հատվածը, որու վրա գրված է Գորգի անունը։ Ի վերջո, Արշիլ Գորգի 4 լեզվով գրված կենսակրությամբ ցուցանակը նույնպես ոչնչացած է։ Դեղական ինքնակառավարման մարմինները հայտարարած են, որ դեղյակ չեն աղբյուրի ոչնչացվելու մասին։ Աշխարհահռչակ նկարիչ Արշիլ Գորգին ծնած է Արդամետ Քավարի Դիլքայա թաղամասին մեջ և 1915 թվականին հայերու թեմիրակորձված ցեղասպանության ժամանակ հերանալով այնտեղ են բնակություն հաստատած է Ամերիկա Միացյալ Նահանգներ։
Հայկական գիրարական արվեստի եւ այլ եզակի նմուշներու հավաքածուներ Համլետ Հովսեփյանը թիմադեդրի ռեջին մասնավորապես քրած է, քանի դանկեր փրկած են այս արտերը հայերու թե միրակորձված ցեղասպանության ժամանակ։ Այո, համամի դեմ, եթե մեր բաբերը ժամանակյան շուտ գիտակցած լային եւ նույն այս արտերը վերածած լային փամփուշտի, վստահ ապար այսօր այլ Հայաստանի մեջ կաբրեինք շատ ավելի մեծ թիվով հայրենագիտներով։ Բազմաթիվ հայեր իրենց արտերը դալով համակյուղացի քրդերուն կարողացած են փրկվել։ Արևմտյան Հայաստանի դարբեր քաղաքներու թանգարաններ այցելն ու նախնիներուս պատմությունը հիմնականը ոգեշնչած է՝ փնտրել հայկական զարդերը եւ այլ իրեր եւ վերաթարցնել անոնք իրենց արմատներուն։ Արևմտյան Հայաստանի դարբեր շրջաներուն մեջ կորձունեություն ծավալած հայ արձատակորձերու, քորքակորձներու, աստեղնակորձներու, գավակորձներու, մանրանգարիչներու եւ մյուս վարպետներու աշխատանքները այսօր աշխարհին անարդարացիորեն գվերակրեն թուրքերուն, քրդերուն, արաբներուն, բարսիկ ներուն, ռուսերուն, բալկանյան երկիրներուն եւ այլ ժողովուրդներու, բայց երբեք ոչ հայերուս։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։Դեսաոլովական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստադեսության Պաշտոնական Գայքեչը։ Մնացեք խաղաղությամբ։